Այսօր շատ-շատերն են հավատում աչքի ուլունքին։ Ինչ է իրենից ներկայացնում աչքի ուլունքը։ Խաղալիք, զարդ, թե թալիսման, որ իբրև թե պիտի պահի մեզ չարաչքից։ Պատահական չէ, որ այն տարածված է հատկապես մուսուլմաների մեջ և կոչվում է նաև սատանայի աչք։ Ինչպես կարող է սատանայի աչքը պահել մեզ հենց նույն չարաչքից։ Մարդիկ աչքի ուլունք են փակցնում իրենց տներում, իրենց մեքենաների մեջ, իրենց նորածին բալիկների վրա, չհասկանալով, որ դրանով իրենց ու իրենց երեխաների վրայից հեռացնում են Աստծո օրհնությունները։ Ակնկալում ես պաշտպանություն, Աստծո խոսքն ասում է. Եթե Տերը չպահի տունը, զուր են պահապանները։